Պլանային թռիչքի ժամանակ Իրկուտսկի մարզում Tu-22M3 հեռահար ռմբակոծիչ է կործանվել, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Անձնակազմի 4 անդամները հասցրել են դուրս նետվել ինքնաթիռից, սակայն օդաչուներից մեկը վայրէջքի ժամանակ մահացել է։ Ըստ նախնական վարկածի վթարի պատճառը տեխնիկական անսարքությունն է եղել, ինքնաթիռը կործանվել է, ԱՄԱ-ի տարածքում գետնի վրա տուժածներ չկան։ Ընկնելիս ինքնաթիռը էլեկտրահաղորդման գծեր է վնասել, ավելի քան 200 տուն մնացել է առանց հոսանքի։ Ռուսաստանի Դաշնությունը հարձակվել է ուկրաինական Կրիվոյ Ռոգ քաղաքի վրա արձակելով բալիստիկ հրթիռ, 4 մարդ զոհվել է, ևս 14-ը վիրավորվել։ Վնասվել են բազմաբնակարան շենքեր, հրդեհ է բռնկվել, հարվածին արձագանքել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Ռուսական բոլոր նման հարվածներն ապացուցում են, որ Ուկրաինային անհրաժեշտ են բավականաչափ հոբ համակարգեր եւ հրթիռներ, որպեսզի մենք կարողանանք Ուկրաինայի բոլոր մարդկանց պաշտպանել ռուսական ահաբեկչությունից։ Մենք աշխատում ենք բոլոր գործընկերների հետ դրան հասնելու համար, ասել է նա։ Ուկրաինայում հակամարտությունը հրադադարի շեմին է, սակայն երկու կողմերը պետք է համաձայնության գան, այս մասին Fox News-ի եթերում ասել է Ռուսաստանի եւ Ուկրաինայի հարցերով ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Քիթ Քելոգը։ Ես հավատում եմ, որ մենք կարող ենք հասնել դրան, երկու կողմերն էլ պետք է ինչ-որ համաձայնության գան։ Կողմերից ոչ մեկը չի ստանա այն ամենը, ինչ ցանկանում են, նշել է նա։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն երեկ երեկոյան քարոզի այցով ժամանել է Հունգարիա իր պաշտոնակից Վիկտոր Օրբանի հետ բանակցություններին։ Միջազգային քրեական դատարանը 2024-ի նոյեմբերի վերջին Նեթանյահուին ձերբակալելու օրդեր էր տվել Գազայում մարդկության դեմ կատարված հանցագործությունների մեղադրանքով։ Այդ օրվանից ի վեր սա Իսրայելի վարչապետի առաջին այցն է միջազգային քրեական դատարանին միացած երկիր։ Հունգարիան որպես միջազգային քրեական դատարանի անդամ երկիր պարտավոր է ձերբակալել Նեթանյահուին, սակայն վարչապետ Վիկտոր Օրբանն անձամբ է երաշխիքներ տվել, որ Իսրայելի վարչապետը Բուդապեշտում չի ձերբակալվի։ Հունգարիայի վարչապետն առաջիններից էր, որ դատապարտեց Իսրայելի վարչապետին ձերբակալելու միջազգային քրեական դատարանի որոշումը, ցինիկ ու միանգամայն անընդունելի որակելով այն, Օրբանն ասել էր, իր ընկերոջ ազատությունը երաշխավորված կլինի, երբ նա ցանկանա գալ Հունգարիա։ Վիսկոնսինի գերագույն դատարանում ընտրվել է դատավոր Սյուզան Քրոուֆորդը, որին աջակցում էին դեմոկրատները։ Սա նախագահ Դոնալդ Թրամփի գլխավորությամբ ամերիկյան նոր վարչակազմի առաջին պարտությունն էր, գրում է BBC-ն։ Ապրիլի 1-ին ԱՄՆ-ում կայացել է Դոնալդ Թրամփի Սպիտակ տուն վերադարձից հետո առաջին ընտրությունը։ Վիսկոնսինում քվեարկել են նահանգի գերագույն դատարանի անդամի, իսկ Ֆլորիդայում ներկայացուցիչների պալատի անդամի օգտին։ Եվ եթե Ֆլորիդայում հանրապետական Ռենդի Ֆայնը ԱՄՆ կոնգրեսի միջանկյալ ընտրությունում հաղթել է դեմոկրատ Ջոշ Վեյլին, ապա Վիսկոնսինում հաղթել է դեմոկրատական ուժերի աջակցությունը ստացող թեկնածուն։ Ֆրանսիան հուսով է, որ հնարավոր կլինի հասնել Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնության կնքմանը, առանց որի տարածաշրջանում ռազմական հակամարտությունը փաստացիան խուսափելի է, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոն։ Մեր առաջնահերթ խնդիրն է հասնել համաձայնության, որ Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ կսահմանի երկարաժամկետ եւ ստուգման ենթակա սահմանափակումներ։ Հնարավորությունների պատուհանը փոքր է, մենք մի քանի ամիս ունենք մինչ գործող համաձայնագրի ժամկետի ավարտը, որը ձեռք է բերվել 10 տարի առաջ։ Եթե բանակցությունները տապալվեն, ռազմական առճակատումը գրեթե անխուսափելի կլինի, ընդ որում տարածաշրջանի բավական լուրջ ապակայունացման ռիսկով, ասել է նա։ Սիրիական Համա եւ Հոմս նահանգների ռազմական օդանավակայանների մերձակայքը ենթարկվել է իսրայելական օդուժի հարվածներին։ Զոհերի եւ վիրավորների մասին տեղեկություններ չկան։ Տեղի լրատվամիջոցները հայտնել են, որ Իսրայելի ռազմաօդային ուժերը ավիահարվածներ են հասցրել Դամասկոսին։ Հարվածների թիրախը եղել է Սիրիայի մայրաքաղաքի հյուսիսում գտնվող գիտահետազոտական կենտրոնը։